Աստված միլավոր էլ բարգևեց մեզի, որպեսի մենք կանք ուրախությամբ Տերոջ առջև մեր շնորհակալություն հայտնենք իրեն, Փառք տանք իր անվանը, Տերոջ մեզ զորանանք, ուրախանանք, այդպես չի։ Ուրեմն մասնավոր բաստարի վրա բան չունեմ խոսելու, բայց եթե արդ լինի, կխոսենք էլ, բայց ուզում եմ, որ միշտ մեր տեսողության առջև լինի հիշելու համար, այնպես որ լավ բան է, որպեսի մենք միշտ հիշենք։ Ուրեմն գիտեք, որ հարց և պատասխանների մասին էինք խոսել, անցյալ առիթով երկու հարցերին էինք պատասխանել և ներկայումս էլ երկու հարցեր անցյալ առիթով մնացել էր, չէինք խոսել այդ մասին, այդ մասին էլ պիտի խոսենք, եթե նոր հարցեր կան, խնդրեմ, կարող ենք ողորմությամբ պատասխանել այդ հարցերին, բայց լավ կլինի, որ դուք գրեք ձեր հարցերը, ուրեմն չենք կարտում ենք գիրկը, որ հարցեր ունենանք, կամ էլ լրիվ 100% հասկանում ենք, ինչ լավ, բայց լավ կլինի, որ մենք մեզի հետաքրքրող հարցերը գրենք թղթի վրա և մենք կփորձենք պատասխանել ձեր հարցերին։ Բայց որպեսի քարոզության գարկը ըստ օրինի մենք չխախտենք, որոշ բաներ ասո խոսքից առաջ բերենք, որից հետո ձեր հարցերին կպատասխանենք։ Երկու հարց կա, որոնց մասին միլի խոսենք։ Ուրեմն մենք հավատում ենք, որ երկրորդ Գալուստյան վերջին ժամանակների մեջ ենք ապրում և Տերոջ Գալուստը մոտ է, նա շուտով պիտի գա, եթե ուշանա մենք պիտի սպասենք, բայց մի բան կա, որ Աստծո խոսքը մեզ զգուշացնում է, որ վերջին ժամանակները մարդիկ հավատքից պիտի ապստամբեն։ Եվ կարող ենք ասել, որ այսօր ապստամբության մի շրջանի մեջ ենք ապրում։ Եվ նույնիսկ բարձրաստիճան բաշտոնյա կառավարական մարդիկը, որոնք մի ժամանակ քրիստոնյա էին կոչվում թեև անունով, հիմա փոխզիջման մեջ են մտել, ուզում են աշխարհը դեմոկրատի անել և փոխզիջում են, Քրիստոսը փոխանակում են սուտ ու բուտ կրոնքների հետ։ Եվ այսօր Քրիստոսասեր գարձված Եվրոպան դարձել է իսլամական կենտրոն։ Շատ ցավալի է, բայց մենք թե ուրախանում ենք և թե դխրում ենք, ուրախանում ենք, որ Տերոջ Գալուստը մոտ է, դա նշաններից մեկն է, դխրում ենք նրա համար, որ մարդիկ այդ սիրելի Քրիստոսը մերժում են, նրա արյունը ոչինչ են համարում։ Մենք այս ժամանակների մեջ ենք ապրում, պետք է մենք իմանանք, պետք է մենք ավելի խորագետ լինենք, ավելի իմաստուն լինենք, Սուրբ Գրքի գիտությունը պետք է, որ մենք ունենանք, որովհետև ուրիշ ձևով աշխարհը չարը հաղթահարելու ուրիշ միջոց չկա, եթե ոչ միայն Աստծո խոսքը։ Հիսուս էլ ասում էր, գրված է, գրված է, գրված է, մենք էլ գրվածով պիտի գնանք։ Եթե մենք քիչ ենք կարտում, շատ պիտի գարտանք, եթե ամենևին չենք կարտում, պիտի գարտանք, եթե հարցեր կա, իրար հետ պիտի վերլուծենք, պիտի բարձաբանենք Աստծո ողորմությամբ։ Կարևոր բան է, եղբայրներ, քույրեր, իմանանք սա։ Այ Պետրոս Արաքյալի, երկրորդ Պետրոս և երկրորդ գլխի առաջին համարից գարտամ, ասում է Պետրոս Արաքյալը, սուտ մարգարեներ ալ գլլա ինձ ժողովրդին մեջ, ինչպես ձեր մեջ սուտ վարդապետներ պիտի ելան, որոնք կաղդուկ պիտի մտցնեն գորուսիչ հերձվածողություններ,
ու զիրենք ծախու արդող դերը ուրանալով իրենց վրա բիրի բերեն արագաս կորուստը։ Հետևանքը շատերը նրանց կորուստական ընթացքին բիրի հետևեն և դրա համարը ճշմարտության ճամփան բիրի հայոյվի։ Պետրոս Արաքյալն է ասում, որ հին ժամանակ, հին գդագրանի շրջանին սուտ մարգարեներ գային։ Աստծո ճշմարիտ մարգարեների հետ միասին սուտ մարգարեներ էլ գային, որոնք ինքնահանար բաներ էին ասում և մարդկանց էլ խաբում էին և շատերն էլ դրանց կորստական ընթացքի հետևից էր գնում։ Օրինակ Երեմիան ասում էր, որ դերը ձեզ պիտի աքսորի Բաբելոն և 70 տարի այդտեղ աքսորության մեջ պիտի մնաք և սուտ մարգարեներ գային մեջտեղը, որոնք ասում էին, որ չէ, շուտով ետ պիտի գան։ Գարչ ժամանակից ետ պիտի գան և խաբում էին ժողովուրդին և ժողովուրդը արհամարում էր Աստծո ճշմարիտ մարգարեն։ Եվ հիմա Պետրոս Արաքյալն ասում է, ինչպես ձեր մեջ հալ սուտ վարդապետներ պիտի լան, սուտ վարդապետներ։ Եկեղեցիի շրջանին սուտ վարդապետներ պիտի լան, որոնք կորուզիչ հերձվածողություններ պիտի մտցնեն, որոնք գաղդուկ պիտի մտցնեն, երբ ասում է գաղդուկ պիտի մտցնեն, սուտ վարդապետություններ եկեղեցիի մեջը, որպեսի ապագան են, մենք ամիջապես հիշում ենք այն գինը, որ թթխմորի արագով դերը մեզի ասեց, այն գինը, որ թթխմորը զանգվածի մեջ պահում է, գաղդուկ պիտի մտցնե, պահում է թթխմորը, որպեսի բոլոր զանգվածը ապագանի։ Եվ այս սուտ մարգարեները կամ սուտ վարդապետները, երբ ասում ենք մարգարեն մեր ժամանակների մեջ, մարգարեներ մենք չպետք է հասկանանք այնպիսի մարգարեր, որը ասենք թե նոր մի պատկամ է առնում Աստծուց։ Այդպիսի բան չկա, եթե ասի ես մարգարե եմ, ես նոր պատկամ եմ արել, չենք հավատում դրանց, դրանք սուտ մարգարեներ են։ Բայց նոր գդագարանի մարգարեները ովքեր են, քարոզիչները, հովիվները, նոր գդագարանի վարդապետները, աստվածաբանները, սրանք են, սրանք ոչ թե նոր մի բան են առնում, որտեղ Սուրբ գիրքը ամբողջացված և վերջնականորեն փակված է, ոչ մեկը չի կարող մի բան ավելացնել, ոչ էլ բացեցնել։ Ուրեմն, նոր գդագարանի մարգարեները կամ մարգարեությունները, երբ որ արվում են, դրանք Աստծո խոսքի մեկնաբանություններն են Սուրբ Օքի միջոցով։ Եվ դրանք, այսինքն, համոզված ենք, որ ճիշտ կլինեն, սխալ բան չի լինի։ Բայց սուտ վարդապետներ էլ կան, որոնք իբրև թե գիտեն Աստծո խոսքը, բայց տեղյակ չեն Աստծո խոսքին, հնարովի բաներ են անում, որպեսի եկեղեցին ապագան են։ Ժողովուրդը մեղ չունի, ոչխարի պես է հաճախ։ Սովորածնողներին է մեղքը, որոնք ծուր և սխալ բաներ են սովորեցնում։ Եվ մեր ժամանակներում լեցուն են սատանայի ձեռքով հնարված, դրված եկեղեցիների մեջ վարդապետներ, սուտ վարդապետություններ են մտցնում, որպեսի ապագան են, եկեղեցին։ Այս երևույթ թվում է, որ նրանք լավ բաներ են ասում, բայց մենք չպետք է խաբվենք, ոչ իրենց պաշտամունքի ձևերից, ոչ եկեղեցի ջոխությունից, մենք չպետք է խաբվենք այդ բաներից, ոչ արդակին հակուսներից, չպետք է խաբվենք այդ բաներից մենք։ Ես մի ուրիշ համար գարտամ, Հովաննու ավետարանի 7-րդ գլուխն է և 17 համարը։ Հիսուս ասում է, իմ վարդապետությունս իմս չէ, հավազիս խրգողինն է։
Եթե մեկը գուզե անոր գամքը անել, պիտի գիտնա այս վարտաբերությանը մար, թե արդյոք Աստուծո մեջ է, թե ես ինքիր մեզ կխոսիմ։ Եթե մեկը ուզում է Աստծո գամքը անել, պետք է իմանա այդ վարտաբերության համար, թե Աստուծո մեջ է, թե ինքնահնար է, ինքը իրենից է հնարում, բան մնել չգիտի։ Շատ կարևոր է, չես կարող աստվածաբաշտության մի նոր ձև հնարել եկեղեցիի մեջ և այդ ձևով էլ առաջնորդել, չի լինի, չի ստացվի, սխալ է, ինքնահնար բան չի կարելի, աստվածաբաշտության մի հիմք է դրել, այդ հիմքի վրա պետք է ընթանա ամեն բան։ Մարդիկ խոսում են, չգիտես, իր գամքն է խոսում, հնարված բաներ է խոսում, որդև ժողովուրդը մի այնքան միամիտ են, որ երբ եմ զարմանում ես, ասում ես եկեղեցի են գնում սրանք, գիրքերը, բայբլ իրեն ձերքն է, միտը սրանք չեն կարողանում այդքանը հասկանալ տարբերել։ Ինչ մեղք։ Եվ Հիսուս ասում էր, այս ժողովուրդը հովիվ չունեցող ոչխարների մեզ է։ Եվ Աստված խոստացավ իր սրդի անմատ հովիվներ հանի, որպես իր ժողովրդին հովվեն։ Ուրեմն հնարովի ձևով չես կարող, ինչ որ ասենք մենք տեսնում ենք դիսական եկեղեցիները, այնքան հնարովի բաներ կան, հագուստներ, ձեսեր, ջուրեր, ջուր ծպնել, այս, այն։ Նոր գտագարանի մեջ նման բան չենք կարող տեսնել, ով է ասում, որ այդպես պիտի արվի։ Դու չես կարող նոր մի սիստեմ գծել, նոր աստվածաբաշտության մի ձև, դու չես կարող տրեդիշնը օրենք հոգևորի հետ միասին տանել, ինչ որ առաքելական եկեղեցին է և լութերան եկեղեցին է, բաբական եկեղեցին է, ազգային սովորությունները և կրոնը խառնել են իրար, չի ստացվի, առաջ չեն կարող գնա, սխալ է, իվերջո պիտի դեսնեն։ Գողոսացիս երկրորդ գլուխ 8 համարի մեջ այսպես է գրված. Զգուշացեք, ում է ասում զգուշացեք, եկեղեցին, հավատացյալներին, զգուշացեք, չլա որ մեկը ձեզի գերի վար է փիլիսոպայությունով ու փուչ խապեությունով, որ մարդոց ավանդության բես է, աշխարի սկզբունքներում բես և ոչ թե Քրիստոսի վարտաբերությանը բես։ Դեսնում եք, անուշ խոսքերով, գովություններով բարզամիտների միտքը գխապեն, ասում է առաքյալը։ Ուրեմն մենք պիտի չխապվենք, եղբայրներ, քույրեր, մենք ճշմարտությունը ճիշտ պետք է իմանանք, չպետք է խապվենք մենք, չպետք է շեղվենք, չպետք է ասենք, որ նրանցը լավ է։ Ուրեմն մեկը կարող է գերի վար է հավատացյալին, ինչպես փիլիսոպայությունով, փուչխապեությունով, եթե ջարդար լեզու ունի, հնարովի բաներ ունի, մարդոց ավանդության բես, աշխարի սկզբունքներու բես է, և ոչ թե Քրիստոսի վարտաբերության բես, տեսնում եք։ Որովհետև անոր մեջ կբնակի աստվածաբաշտության կամ աստվածության բոլոր լեցունությունը մարմնաբես, մարմնաբես Քրիստոսի մեջ աստվածությունն է բնակում, ամբողջություն աստվածության։ Դու ավանդությունով չես կարող այդպես պաշտել իրեն, չի ընդունի Աստված։ Առաջին
Սուտ կրոնների հիմնադիրը ով եղավ? Սուտ կրոնների հիմնադիրը առաջին։ Գայենը եղավ, չէ՞, Գայենը։ Դուք գիտեք, Աբելի եղբայր Գայենը սուտ կրոնների հիմնադիրը եղավ ինքը։ Ասված մի գիծ է գծել։ Արտամին զոհարեց, որպեսի փրկվի ինքը, անասուն մորտվեց, արյուն թափվեց և կաշին էլ հարկեցրեց Արտամին Եվային, որպես արդարությունը, Հիսուսի արդարության օրինակը որպես։ Այդ էր ճամփան, միայն արյունի ճամփան, Աբելը որտեղից գիտեր, որ Աստծուն հաջելի է այդ ձևը, Աստծուն մոտենալու այդ ձևը, որտեղից գիտեր, իր հորից ինքը սովորեց, Ատամից սովորեց։ Եվ վստահաբար պիտի ասենք, պիտի ինքն էլ խեղճը պիտի սովորեցներ, եթե իրենից հետո սերունդ, եթե ունենար ինքը, բայց եղբայրը նախանձեց, Սատանան դրտեց նրան, ասեց, անարգված զգաց իրեն, ելավ և եղբորը սպանեց, բարգացավ Աստծո դեմ, որտև արյան ճանապարհով չգնաց, բայց առանց արյունի քավություն չգա, թողություն չգա, փրկություն չգա, Աստծո հետ հաշտություն չգա, ամենևին, մեկը չի կարող առանց արյունի մոտենալ Աստծո։ Գայանը ինչ արեց, արյունով չգնաց, երգիրն էր գործում, լավագույն բաները դարավ, որպեսի Աստծո աչքը մտնի, թե դես ես այսպես ճարվիկ մարդ եմ, քու անիծյալ հողից կարող եմ այսպեսի լավ բերքը ստանալ ես։ Հիմա տեսնում եք, չէ՞, անիծյալ երգերի բերքը, մարդիկ ինչ են ասում, օրգանիկ ուտենք, օրգանիկ ուտենք, որտև պարարտանյութով լցված է, և մարդիկ կանսերով հիվանդանում են, ամեն տեսակ հիվանդություններ լինում է, որտև անիծյալ երգերից որքան էլ տեսքով գեղեցիկ լինի այդ միրգը, թույն գա մեջը, թույն գա։ Եվ շատ հետաքրքիր է, որ դարեր շարունակ այս գայենական ուսմունքը շարունակվեց։ Մարդիկ մոռացան արյան ճանապարհը և աշխատում էին իրենց բարի գործերով, իրենց աստվածաբաշտական ձևերով Աստծուն մոտենալ և Աստված փչում էր նրանց վրա։ Շատ զարմանալի է, որ օտար գրոններ կան, հինդուիզմը կամ նրա նման ուրիշ գրոններ, տեսնում ես, որ արցանի Բուդդայի արցանի մոտ ամանով միրգ են դրել։ Եվ մի զարմացեք, դարերի վեր սա գալիս է, դա Գայենի բերած Աստված պաշտության ճանապարհն է, որ լավ բաներ բերավ Աստծու առջև, ուզում էր հաջող լինել, և մարդիկ իրենց Աստծու առջևը տանում են, միրգ են դնում, որպես թե մի լավ բան են անում, այդ ձևի ուզում են իրենց հաջել լինել, իրենց պաշտած Աստծուն։ Դանիելի մարգարեությունը 12 գլուխ է, բայց ոչ կանոնական գրքերի մեջ, Դանիելի մենք տեսնում ենք 13-րդ գլուխն էլ գա, որը ամենևին չի համընկնում, չի բռնում այդ առաջինին, մյուսներին։ Այնտեղ ինչ կա գրված, այնտեղ գրված է, որ ինքը Բաբելոն աքսորվեց, այնտեղ թագավորի առջև ինքը իմաստուն էր, և ինչ էին անում նրանք, նույն ձևի իրենց Աստծու առջևը մրգեր էին դնում, լավ մրգեր էին դնում, քուրմերը։ Եվ գաղտնի ճանապարհներով, գետնի տակից թե որտեղից, իրենց ընտանիքներով գալիս են, այդ մրգերը ուտում էին։ Ու ասում էին, որ իրենց Աստվածը ընդունեց, և Դանիելը այդ գաղտնիքը մեջտեղ է հանում, բայց վավերացված չի, բայց ինչ որ պատմական իրողություն կա։ Ուրեմն չես կարող ուզած ճանապարհով Աստծուն մոտենալ, միայն մեկ ճանապարհ կա, արյունը, Հիսուս Քրիստոսը, խաչը, դու չես կարող քու լավ գործերով, լավ են, եթե լավ գործ անում ես, բայց Աստծո մոտ
անընդունելի է ուրիշ որևէ ճանապարհով։ Դրա համար մենք պետք է որ Աստծո կամքը իմանանք, թե մեր սովորածը, մեր խոսածը մարդադիչի քարոզիչը լինի, դուք բոլորդ էլ քարոզիչներ եք։ Եթե առիթի դեպքում մեկին խոսում եք, դու պետք է իմանաս, քու խոսած բաներդ Աստծո կամքի համաձայն է, թե դու ինչ որ հնարավորի բաներ ես խոսում։ Աստված պիտի չընդունի։ Մի ուրիշ համար կարդամ ձեզի, այս բոլորի հետ կապված, դա առաջ Հովաննու ավետարանի 5-րդ գլուխն է, 5-րդ գլուխը եւ 39 համարը։ Հիսուս ասում է, գրքերը քննեցեք, վասնզի դուք անոնցմով գսեբեք հավիտենական կյանքը ունենալ, եւ բուն անոնք են, որ ինձի համար գվգայեն։ Եվ դուք չեք ուզեր ինձի գալ, որ կյանք ունենաք։ Գրքերը քննեցեք, ասում է Հիսուս, գրքերը քննեք, ինչ կա դեր Հիսուս, գրքերը քննենք, ինչ կա։ Մարդիկ տարիներով գրքեր են գարտում, այդ գրքերը չէ, Սուրբ գրքերը, որը 66 գրքերից է բաղկացած, եւ մեկ գիրք է հիմա, անբաժան։ Գրքերը քննեցեք, հավատացյալը գրքերը պիտի քննի, եթե ուզում ես լավ ճիշտ հավատացյալ լինել, ճիշտ ուղու վրա լինել, գրքերը քննեցեք, գրքերը պիտի քննես։ Սխալ բաների վրա մի հիմնվի, ծուրդիկ մուրդիկ բաների վրա, հնարավի Աստված պաշտության բաների վրա։ Գրքերը քննեցեք, դուք նրանցով եք սեբում հավիտենական կյանք ունենալը։ Մենք գրքերի համեմատ հավատում ենք, ինչ որ Աստված ասում է, որ մենք հավիտենական կյանք ունենք, եթե այդ գրքերի միջոցով մենք հավատանք, ինչ որ Աստված ասում է։ Եվ Հիսուս ասում է, բուն այդ գրքերն են, որ ինձ վգայում են։ Դուք այդ գրքերը քննելով, հասկանալով, դուք պիտի կարողանաք ինձ գտնել։ Բայց դուք չեք ուզեր ինձի գալ, որպեսի կյանք ունենաք։ Նրանք չէին ուզում Հիսուսին, մերժում էին, և ոչ էլ գրքերն էին քննում։ Ժամանակին, Օսիա թագավորի ժամանակ, Աստծո օրենքի գիրքը եկեղեցիի մեջ, տաճարի մեջ գծված էր մի անկյունի վրա, փոշին, գեղտը, սարդերը, այդպես, և քահանան չգիտեր, որ այդպեսի մի գիրք էլ գա։ Դե չգիտեր, ինչ էր գարտում, չգիտեմ։ Ինչ էր գարտում, ավանդություններ, ավանդություններ։ Ու երբ գիրքը գտավ, թագավորին հայտնեցին, խենթեցավ մարդը, հանդերձները պատրեց, ասեց, ինչքան ենք խոդորել մենք Աստծուց։ Գիրքերը քննեցեք, բուն այդ գրքերն են, որ ինձ համար վգայում են։ Եվ Էմավուսի ճամփորդներին հանդիման է, չէ, ով թուլասիրտներ ասեց, հավատալու այն բոլոր բաներին, որոնք գրված են մարգարեությունների մեջ, սաղմոսների մեջ, թե պետք է որ այդպես լինեն։ Մենք պիտի լինենք ճիշտ Հովաննու առաքյալի նման, որ ասեց, քու խոսքդ գդածից պես գերա, նույնը Երեմյան էլ ասեց։ Մենք Աստծո խոսքը պիտի ուտենք, եթե մենք սիրենք Աստծո խոսքը, մեղրի պես է մեզ համար։ Եբրայցիս 10:7 համարը պիտի գարտամ,
10-րդ գլուխ 5-ամարից կարդամ. Անոր համար իր աշխարհ մտնելու ադենը գսե, զոհու ընձա չուզեցիր, հավա ինձի մարմին մը պատրաստեցիր, ողջագեզներու ու մեղքի պատարակներու չհավնեցար, այն ադեն ասի, ահա գուկամ ես, գիրքի դոմսի մեջ ինձի համար գրված են, կու գամքը դնելու ով Աստված։ Գրքի դոմսի մեջ ինձի համար գրված են, ասում է Հիսուս։ Մենք ամեն մի էջի վրա Հիսուսի պատկերն ենք տեսնում, դա լինի հին գդագարանը, նոր գդագարանը, եթե մենք լավ ուսումնասիրենք հին գդագարանը, մենք յուրաքանչյուր էջի վրա Հիսուսի անունը կտեսնենք, պատկերը կտեսնենք այնտեղ։ Աստված զոհ և ընձա չի ուզում, հապա ինձի մարմին մը պատրաստեցիր, նույնը Սաղմոսի մեջ գրված է, ականջս ծագեցիր, նույն բանն է, ականջս ծագեցիր, այսինքն հին գդագարանի ժամանակ, եթե մեկը 7 տարի ձարա էր և 7 տարի հետո դերը պիտի ազատ արձակեր, եթե ինքը ասեր, որ ես տերոջը սիրում եմ, պիտի ծառայեմ, այն ժամանակ գնում էր քաղաքի դուրը, հերյունով ականջը ծաղում օղ էին դնում, և այդ մարդը հավիտյան ծառայեր դառնում նրան։ Իմ ականջը ծագեցիր, Հիսուսի ականջը ծագված էր տերոջը համար, հորը համար ծառա լինելու։ Զո ու ընձա, չուզեցիր։ Ինչպես մենք Աստված պիտի պաշտենք, ծիսական բաներով, իր վրա ջուր սրսկելով, գրակների վրա թռնելով, եսի մինչեր գաբելով, ջուղերով, մուղերով և այլն։ Հաջո է այդպես Աստծո, զոհ ընձա չուզեցիր, հապա իմ ականջը ծագեցիր, և ինքը ասեց, ահա գուկամ գուկամքը դնելու, ով Աստված։ Գիրքի դոմսի մեջ ինձի համար գրված է, մենք գիրքը պիտի գարտանք, որպեսի սովորենք այդ բաները։ Ղուկաս 24 գլխի մեջ տեսնենք ինչ է գրված, Ղուկաս 24, Ղուկաս 24, և 27 համարը, ու ասելով Մովսեսը և բոլոր մարգարեներեն կմեկներ անոնց, ինչ որ իրեն համար բոլոր գիրքերի մեջ գրված էր, Հիսուսի համար բոլոր գրքերի մեջ գրված էր, 44 համարը, այն ադեն անոնց միտքը բացավ, որպեսի գիրքերը հասկնան, անոնց միտքը բացավ, որպեսի գիրքերը հասկնան, եթե մեր միտքը չբացվի, մենք չենք հասկանա։ Ինչու համար աշխարհի իմաստունները գարտում են և չեն հասկանում, որտեղ իրենց միտքը փակ է, որտեղ միտքը Սուրբ Հոգին պիտի բացի։ Եթե մենք չսերդենք գիրքը, մեր միտքը չի բացվի։ Եթե մենք սիրենք Սուրբ գիրքը գարտալ, սերդել, Սուրբ Հոգին մեր միտքը կբանա և մենք կհասկանանք։ Ուսավ անոնց, թե այսպես գրված է և այսպես պետք է Քրիստոսը չարչարվի ու երորդերը մերելներեն հարություն արնի։ Ուրեմը մենք պիտի քննենք, այսօրվա ընթերցվածը շատ կեղեցիկ էր, մենք Քրիստոսի միտքը ունենք,
Ինչ է միտքը, միտքը ինչ է, ես ձեզի մի գրություն գարտամ, այստեղ արձանագրել եմ գրքիս մեջը, ձեզի գարտամ, եթե գհետաքրքրի ձեզ, միտքը, mind, հոգեկան ըմբռնումների և երևույթների օրգան է, գիտակից կյանքի օրգան, գիտակցության գործողությունները առաջնորդող կամ ներկայացնող ու դատող օրգան, բարերի հիշեցումների, հեղացումների և դատողությունների, զգացմունքների և հասկացողությունների օրգան է, մտածելու կարողության օրգանը, միտքը, նորոգվում է Սուրբ Հոգիով, առաջին թուկ Թովանու 5-րդ գլուխ 20 համարը, մտածելու կարողության օրգանը, այսինքն միտքը, նորոգվում է Սուրբ Հոգիով, նրանց միտքը բացավ, նրանք հոգևոր միտք ունեին և բացավ, և կարողացան հասկանալ, մենք պետք է սերդենք, մենք պետք է սորվինք Սուրբ Գիրքը, և Սուրբ Հոգի մեր միտքը գբացի։ Ուրիշ մի համար ևս կարտամ, Մատթեոս 16:3-ը, և հրյաները ասեցին, մեզին նշան ցույց տուր, երբ իրիգուն գլլա, գսեք, բարձ բիդի էլլա, վասնձի երգինքը գարմրած է, և արդվանց այսօր մրիկ բիդի էլլա, վասնձի երգինքը մի գաբատ է ու գարմրած է, գեղձավորներ ասեց Իսուս, երգինքի երեսը կննել է գիտեք, բայց ժամանակներուն նշանները չեք կրնար գիտնալ, երգինքի և երգերի երեսը կննում են մարդիկ, շատ գիտությամբ, բայց այս ժամանակների նշանները չեք կրնար գիտնալ, այս ժամանակների նշանները մենք չենք կարող իմանալ, և ասենք, որ Քրիստոսի երկրորդ կալուստը մոտ է, և մի խնդան մեր վրա, որտեղ ժամանակների նշանները չգիտեն իրանք, ոչ էլ հետաքրքրվում են, ձևական քրիստոնեություն կա, որը աշխարհիկ մարդկանցից հետ չի մնում, ոչ մի բանով, այդպես պիտի լինի, գեղձավորներ, երգինքի երեսը կննել է գիտեք, այս ժամանակները ինչպես չեք կններ, այդ ժամանակները, եթե կննեին, իրենք Քրիստոսին պիտի ընդունեին, որտեղ Դանիել մարգարեն ասել էր, որ 62 յոթնյակ հետո Օձիալը պիտի կդրվի, իրենք կննելով պիտի հասկնային, բայց իրենք միայն ձերերի ավանդությամբ էին շարժվում, Սուրբ Գիրքը չգիտեին, առաջին մնացորդած 12-րդ գլխի մեջ և 32 համար մի բան գրված, շատ հետաքրքիր, Դավիթ թագավորի ժամանակ էր, Իսակարի սերունդից 200 իշխաններ գային, որոնք իմաստուն էին, գիտեին ժամանակի համեմատ շարժվել, և նրանք Իսրայելը առաջնորդում էին ըստ ժամանակների, թե ինչ պիտի անեն, և նրանք էլ իրենց եղբայրների բերանն էին նայում, նրանք Աստծո իմաստությունը ունեին, և պարագաները և ժամանակները քննում էին, լավ գիտեին, թե Իսրայելը ինչ պիտի անի, այդպես էին առաջնորդում,
Հիմա մենք ինչպես մի երտանք 200 տարի, 300-500 տարի առաջվա նման նույն քրիստոնեական համակարգով մի ընթանանք։ Ժամանակները նույն են, ամեն բան փոխված չի։ Ու վերջին օրերը գիտությունը մի շատնա։ Այսօր մարդիկ հբարձանում են ներկա գիտությամբ, բայց աստծո գիտությունն էլ մի շատանա։ Եթե թագավորած շրջանին, որ Սուրբ Հոգին ներաբնակ հոգին չգար, Քրիստոսի հոգին չունեին, կարող էին քննել ժամանակները, որքան ավելի մենք հիմա կարող ենք ժամանակները քննել։ Երբ ամեն ինչ արդեն իր ավարտին է մոտեցել։ Գործարակելով 17-11-ի մեջ, մենք տեսանք, ինչպես որ Թեսաղոնիկե գնաց, Բողոսարակյալը Շիղայի հետ միասին, եւ մտավ հրեական սինագոգը եւ քարոզեց այդտեղ, Քրիստոսը մերելներից հարություն առած, եւ որպես իրենց թագավորը այդ էին քարոզում նրանք։ Եվ շատերը ընդունեցին, շատերն էլ խռովություն մեջտեղ բերին, որպեսի բռնեն, Բողոսին բռնեն, Շիղային բռնեն եւ այլն, սրանք էլ Բերեայի իջան։ Բերեայի իջան, այնտեղ էլ գնացին խանգարելու համար։ Իսկ Բերեացիների համար գրված է, սրանք Թեսաղոնիկեցիներից ավելի ազնիվ էին։ Նրանք ամեն օր գրքերը քննում էին, թե այս բաները այսպես են։ Տեսնում եք։ Մարդիկ կան մեկից Աստծո խոսքին դեմ են գայնում։ Բայց իմաստություն չունեն, եթե իմաստուն լինեն, քննեցեք, քննեցեք գրքերը, տեսեք դրանք այդպես են։ Օսիա 6:6-ը, իմաստություն կուզեմ ասում է Աստված, և ոչ թե զո, և ողջագեզներից ավելի Աստծո գիտությունը, Աստված գիտություն է ուզում, ողջագեզ չի ուզում, զո չի ուզում Աստված։ Անցյալ արիթով էլ ասեցի, ժողովող 5:1-ը, ոտկերիդ ուշադրություն դարձրա և տերոջը դունը գերտաս, ավելի զոհանողներից դեպի օրենքը գարտացողներին մոտեցիր։ Ինչու? Որտև զոհանողները խղճի խայտոց ունեն, զոհ են անում, որպեսի հանդարտվեն օրենքի համաձայն, բայց այնտեղ գիրքն է գարտացում, ճշմարտությունն է գարտացում, գնա այնտեղ։ Իմ ժողովուրդս բնաջինջ է լինում, ասում է, գիտություն չունենալու համար։ Եվ դեր սրա նման շատ բաներ կան, եղբայրներ, քույրեր, բավական ժամանակը առանք մենք, եւ հասկանով թողնենք, սրանք էլ կարևոր բաներ են, մենք Սուրբ Գիրքը պիտի քննենք, պիտի սովորենք, ավելի նրան ուշադրություն պիտի տանք։ Հիմա ես երկու այստեղ բաներ ունեմ, գրություններ ունեմ, չգիտեմ ովքեր են, եղբայր են, քույր են, չգիտեմ։ Մեկը մեր ունեցած գրքից է, նոր դպված, այսպես է գրում, եղբայրը, քույրը, չգիտեմ։ Իսրայելը և եկեղեցին առանձին են և տարբեր։ Իսրայելը ընդրված է Աբրահամով աշխարհի սկզբից, իսկ եկեղեցին աշխարհի սկզբից առաջ։ Խոսքը նախասահմանության մասին է, հարցնում է։ Ոչ, ասում եմ ես, խնդրում եմ մի փոքր մեկնաբանել, 51 էջից է, ինչ որ մեջ բերում է, 51-րդ էջից է, որտեղ որ, եթե ուշադիր լինենք, եկեղեցին ընդդեմ արքայության գրված է այնտեղ։ Ուրեմն եկեղեցի և Իսրայելի միջև ընդրության մասին չէ այստեղ խոսքը, նախասահմանության մասին չէ, այլ տարբերությունը եկեղեցիի և հին գդագարանի, այսինքն Իսրայելի տարբերությունը, որովհետև ծիսական եկեղեցիները ինչ են ասում, ասում են, որ քանի որ Իսրայելը
մերժեց Քրիստոսը եւ խաչահանեց, հիմա եկեղեցին դարձավ նոր Իսրայել։ Այդպես էլ ասում են, նոր Իսրայել։ Եվ բոլոր խոստումները ասում են, հին գդագարանից փոխադրվեց եկեղեցին։ Ահա որ սխալ է։ Եվ հիմա համարում են, որ Աստծո թագավորությունն է եկեղեցին, եւ Քրիստոս երկինքից թագավորում է։ Եվ Սատանան կապված է։ Եվ Սատանան խապեց իրենց մի հատ մեկ գերց հազարամյա բարգելով, ասում են, հիմա հազարամյա է։ Ավադում եք դուք դրան։ Ես չեմ ավադում։ Ուրեմն Իսրայել եւ եկեղեցին նույնը չեն։ Տարբեր են սրանք։ Այդ տարբերության մասին է խոսվում այդտեղ գրքի մեջ։ Ինչ վերաբերվում է նախասահմանության մասին, մենք տեսնում ենք, որ Իսրայելը կամ երկինքի արքայությունը, այսինքն Քրիստոսի երկրավոր թագավորությունը, նախասահմանված է Աբրահամով։ Աբրահամից առաջ որևէ խոստում չկար։ Աբրահամից առաջ հրեա չկար, Իսրայելի ազգը չէր ձևավորված։ Աբրահամը այդ մարդ էր, որ ինքը հրեա չէր։ Ինքը ուր քաղաքում էր ապրում, ասորի էր երևի, եբրայեցիս էին ասում, եբրայեցիս, որը դե եբերի ցեղից եկավ, Սեմի որդի եբերի ցեղից եղավ, և ինքը եբրայեցի Աբրահամ էր կոչվում։ Իր թորան Հակոբի ժամանակ կոչվեց Իսրայել։ Երբ 70 տարով գերի գնացին ու վերադարձան, նրանք եղան հրեաներ, Ջուիշ եղան, այդ անունով էին կոչվում։ Ուրեմն խոստումը Աբրահամին եղավ, խոստումը Իսահակին եղավ, Հակոբին եղավ, խոստումը Դավիթին եղավ, Սողոմոնին եղավ, թագավորներին եղավ, խոստումները շարունակվեց երկինքի թագավորության, մեսիայական թագավորության խոստումը Աբրահամով եղավ եւ շարունակեց, եւ Աբրահամից առաջ չկար։ Եկեղեցին երբ եղավ, առաքյալ ասում է, աշխարհի սկզբից էլ առաջ։ Երբ աշխարհ գոյություն չուներ, ստեղծագործությունը չկար, Աստծո սրդի մեջ արդեն կար եկեղեցիի ծրագիրը, Քրիստոսի մարմնի ծրագիրը Աստծո մեջ կար։ Մնում էր, որ այն խորհուրդը, ասում է առաքյալը, որ ինձ հայտնվեցավ, այն խորհուրդը, եկեղեցիի խորհուրդը, որ Քրիստոսի մարմինը պիտի լիներ։ Ուրեմն թագավորությունը ուրիշ է, եկեղեցին ուրիշ է։ Եկեղեցին Քրիստոսի մարմինն է։ Աբրահամով եղած խոստումը արքայությունն է, երկինքի արքայությունը, որ երկրի վրա ասված մի թագավորություն պիտի հիմներ։ Ուրեմն գրքի մեջ այս է գրված, սրա մասին է։ Երկրորդը, Աստված ասում է, հոգսդ ինձ տուր։ Գրողը ասում է, աղոթում եմ հոգսս հանձնում, խաղաղվում եմ, բայց դա գարջ է դևում։ Պետք է անընդհատ խնդրել, որպեսի օգսերիցս ազատվեմ։ Այս էլ վերցրած է աղոթքի գրքից։ Հիշենք Հիսուսի խոսքերը, ինչ ասեց։ Քաջասիրտ եղեք, ես աշխարհի հաղթեցի, աշխարհի մեջ նեղություն պիտի ունենաք, ես ամեն օր ձեզի հետ եմ։ Աշխարհի մեջ նեղություն պիտի ունենաք, բայց քաջասիրտ եղեք, ես հաղթեցի։ Հիսուս ինչ արեց։ Լավ ինշուրանս արեց մեզի, որ եթե ինձի հավատաս, այնպես որ ոտքդ քարինչի դեպքիր, ամեն բան հաջող գերտա, ամեն բան լավ կլինի, դարավան չես տեսնի, սուպ չես տեսնի, երբեք Սատանան չի կարող քեզ խաբել, մոդենալ, այդպես ասեց։ Ոչ, ես բաժանում բերի, ասեց,
մեկ ընտանիքի մեջ բաժանում։ Աշխարը պիտի ադի հավատացյալին, որտեղ Հիսուսի անունը մեր վրա է։ Մեզ պիտի չընդունեն, մեզ պիտի հալածեն։ Բայց մազմը գետին պիտի ինչ ընկնի ձեզնից։ Եվ անոնք, որ կուզեն Աստված պաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսով, հալածանք պիտի գրեն։ Եթե մեկը Աստված պաշտությամբ կարծում է, թե ապրում է առանց Քրիստոսի, հալածանք պիտի չգրի, Սատանան դեմ չէ իրեն։ Բայց նրանք, որ փորձում են Քրիստոս Հիսուսով ապրել, հովը իրենց դեմ է, հովը իրենց դեմ, դեմ պիտի կանգնի։ Ենքան էլ լավատես չլինենք, նեղ է ճամփան, որ դեպի կյանք կդանի, բայց փրկությունը ձրի է, ինչ լավ, բամը չես անում, փրկվում ես, փրկվելուց հետո շատանում են, փորձությունները շատանում են, սա որտեղից եկավ մեզի, չասենք այդպես, Պետրոս Առաքյալ ասում է, աշխարի բոլոր կողմերը, ձեր եղբայրներն էլ նույն հալածանքներն են գրում։ Այնպես որ հիշորանս չկա։ Ուրեմն նեղություն միշտ պիտի լինի։ Այսօր հոգս ունես, աղոթեցիր, Աստված ողորմեց, հոգսը դարավ։ Բայց մի մոռացի, Սատանան մեր հետևից ընկած է։ Ուր որ գնանք, կրնկագող պիտի հետևի մեզի։ Նա մեզի թշնամի է, մենք էլ իրեն ենք թշնամի։ Ինքը մեզի ադում է, մենք ավելի շատ ենք ադում իրեն։ Ես Սատանան թող իմանա, որ մենք իրեն ադում ենք, թող ինքը իմանա, որ մենք իր խարդախ գործերը հասկանում ենք։ Երբեմն մարդ ենք, էլի միամիտ ենք, մարդկանց հետ ենք կրվում, բայց մեր պատերազմը մարմինի արյունի հետ չէ, հրահրողը նրանց Սատանան է, նույնիսկ մեր ընտանիքների մեջ։ Մի բան կասի, մի բան կանի, մի փոթորիկ կանի, էնի նրան, գվիճաբանեն, կուր եղբայր մարդ կունիք, և այլն գլնեն այդ բաները։ Ուրեմն միշտ հոգսերը կան, մինչև մեր մերնելը փորձություններ պիտի լինեն, նեղություններ պիտի լինեն, դժվարություններ պիտի լինեն։ Հիսուս ինչ ասեց, ասեց մի մտածեք ինչ են քակնելու, ինչ է գուդելու, Աստված գիտի, որ այդ բոլորը ձեզի պետք են, գրքի մեջ այդ բաներն են նշված, աղոթքի գրքի մեջ, 45-րդ գլուխը պետք է լինի, մենք տեսնում ենք այնտեղ դադավորը, ոսոխը և որպևարի գինը, այդ օրինակով շատ սիրում բացադրված է։ Եվ Հիսուս ասեց, մի մտածեք ինչ պիտի ուտեք, դուք Աստծո թագավորությունը խնդրեք, մնացած ամեն բաները ձեզ կդրվեն, մնացած ամեն բաները հագնելիք ուտելիքը չի, մնացած ամեն բաները չես հիվանդանա, չես մեռնի, Սատանա չի լինի, փորձություններ չի լինի, դխրություն չի լինի, մեր ազատությունը բրնադադող մեկը չի լինի, երբ որ մենք Աստծո թագավորությունը խնդրենք, այդ բոլոր բաները կվերանան, մենք հոգս ամենևին չենք ունենա։ Ուրեմն տեսնում եք, մենք ինչ պիտի անենք, մենք անդադար պիտի խնդրենք Աստծո թագավորությունը թող գա, որտև այսօր լավ ես, փորձություն չկա, վաղը կգա։ Այսօր պրոբլեմ չունես, վաղը կգա, այսօր հիվան չես, վաղը կհիվանդանաս, աղոթեցիր, Աստված ողորմեց, լավացար, բայց ժամանակավոր են այս բոլորը, վերջ չունի, օր է օր, ամեն օր մի նոր հարձակում գա Սատանայի կողմից, ուրեմն մենք ինչ պիտի անենք, Հիսուս ասեց, դեսեք ինչ կսե անիրավ դադավորը, ասում է, այս որպևարեն ինձ զանձրացնելու համար իրավունք անեմ։ Ապա ձեր հայրը ասում է, իրավունք պիտի չանի, շուտով իրավունք պիտի անի ասեց։ Շուտովը երբ է,
Երբ որ Հիսուս կա, քույրեր, եղբայրներ, երբ որ Հիսուս կա, այդ է շուտով իրավունք պիտի ունենա։ Մեզի պետք է ամբերություն, որ մեզի Աստծո գամքնելով խոստումները վայելենք մենք։ Ուրեմն մենք պիտի աղոթենք, արի դեր Հիսուս։ Եվ ան որ գալու էր, պիտի գա և պիտի չուշանա։ Եվ մենք հավատքով պիտի արդարանանք։ Եվ մենք ամեն հոգսերից պիտի ազատվենք։ Ամեն։